Պետական եկամուտների կոմիտեում անցած տարի հարուցվել է 622 քրեական գործ։ Պետությանը պատճառվել է 21 միլիարդ դրամ վնաս, վերականգնվել է 7 միլիարդը։ 2019-ին պետական բյուջեեր վերադարձվել 6 միլիարդ դրամ։ Անցած տարվա ընթացքում ՊԵԿ-ում հարուցված քրեական գործերը 2019 թվականի համեմատ ավելացել են 70%։ 258 հարկ վճարողներ porcelain խոսապել հարկերից փող կապակցված գործ ունեությամբ։ Նման դեպքերը գրեթե կրկնապատկվել են։ ՊԵԿ-ը Պաշտոնյան հորդորեց չշրջանցել հարկը պարտավորությունները, քանի որ բացահայտելու են։ Ինչ եղանակով է դա գազ մաքերվում եւ իրականացվում, պայմանական մարաթսա խառվտրի գործունեությունը իրականացող տտտես վարողները իրենց գործունեությունը գազ մաքերվում մի քանի մարաթսա խառվտրի կետերում, խանութներում, այսպես կասած։ Սակայն, որբիսին այդ 3-4 խանութերի շրջանառության հարագումարը, չէ գերազանցի շրջանառության հարկով հարկման շեմը Верչիններս յուրաքանչյուր խանութում խանութի գործունեությունը կազմակերպում են իրենց ազգականի կամ վարձու աշխատողի անվամ գրանցված անհատ ձեռնարկատիրոջ կամ հիմնադրված ասամանապակ պատասխանատվությամբ ընկերության միջոցով։ Փող կապակցված տնտեսական գործունեության դեպքեր են բաց հայտվել շինարարության ոլորտում։ Բարգ վճարողը աշխատողին գրանցում է որպես անհատ ձեռնարկատեր, նրա հետ կանքում ծառայությունների մատուցման պայմանագիր։ Աշխատողը կարող է նույնիսկ տերյակ չլինել, որը իր անունից որպես անհատ տնարկատեր հարկային հաշվետվություններ են ներկայացվել։ Որպես վարձու աշխատող նրանքը վճարային 150.000 դրամ եւ իվիճակի կլնեին այդքանը ծախսագրել, հիմա ծառայությունը ձևակերպում է որպես 1 միլիոն դրամ եւ այդ ամբողջ ծավալը փորձում են ծախսագրել։ Դրանից եւ այս տեսակով փորձում են աստորեն ինչը տեղի ունենում իրականում արկը հարկ վճարող գործատուի իրավահարաբերություն, բայց այս իրավահարաբերությունը կողարկվում է ծառայություններ ստացող եւ ծառայություններ մատուցող իրավահարաբերության շրջանակներում։ Բացահայտումները վերաբերում են նաեւ կառուցապատման ոլորտին, որովհետեւ մենք գիտենք, որ գախնիկ չի։ Բնակարանը օտարում են 1 գնով, սակայն արկային մարմին ներկայացնում են մեկալգին ավելի ծած։ Պեկը նոր մեխանիզմները մշակում ընդեմ աշխատողներին չգրանցված հարկերից խուսափելու պրակտիկայի։ Չգրանցված աշխատակիցներին նախ բացատրում են, որ խնդիրներ են ունենալու կենսաթոշակի անցնելիս։ Դրանից հետո հարկ չվճարած գործատուին Պեկը ներկայացնում է հարկային պարտավորությունների հաշվարկ եւ նախապատրաստում նյութեր քրեական գործ հարուցելու համար։ Նաիրի Մուրադյան, ժամ լրատվական